Շիրակի հանրային հեռուստաընկերության եթերում շաբաթն է ամփոփում հետագիս լրատվականը։ Բարև ձեզ։ Շաբաթվա ընթացքում հակառակորդը շարունակել է խախտել կրակի դադարեցման մասին պայմանավորվածությունը։ Ապրիլի 10-ից 16-ին ընկած ժամանակահատվածում Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում օպերատիվ իրադրության փոփոխություններ չեն արձանագրվել։ Այս մասին տեղեկացնում է ԼՂՀ Պաշտպանության նախարարության մամլոցարայությունը։ Հակառակորդը շարունակել է տարբեր դրամաչափի հրացքային զինատեսակներից 60 և 82 մմ-անոց ականանետերից և 117 տիպի նռնականետերից խախտել կրակի դադարեցման մասին կողմերի միջև ձեռք բերված բանավոր պայմանավորվածությունը։ Հատկապես ինտենսիվ խախտումներ են արձանագրվել առաջնային գծի հյուսիսարևելյան և հարավարևելյան ուղությամբ տեղակայված հայկական դիրքերի վրա, որոնք աստիճանաբար վերենացվել միջադեպերի, ինչի արդյունքում եղել են նաև կորուստներ։ Պաշտպանության բանակի առաջապատասխանամասերը վերահսկում են իրենց վստահված պետական սահմանը և ձեռնարկում իրադրությանը համահունչ գործողություններ։ Պաշտպանության նախարարությունն այս շաբաթ հրապարակեց ապրիլի 2-ից 5-ն ընկած ժամանակահատվածում տեղի ունեցած մարտական գործողությունների հետևանքով զոհվածների մասին տեղեկանք։ Մարտական կորուստներ։ Ապրիլի 2-ից 5-ն ընկած ժամանակահատվածում հակառակորդի հետ անմիջական շփման գծում տեղ ունեցած մարտական գործողությունների ժամանակ զոհվել է 64 զինծառայող և 13 աշխարհազորային ու պահեստազորային, սպաներ 15, պայմանագրային զինծառայողներ 15, ժամկետային պարտադիր զինծառայողներ 34, աշխարհազորայիններ 11, պահեստազորայիններ 2, ընդամենը 77 զոհ, անհայտ կորած 1 սպա, կապիտան Գաբոյան Արկիշտի Արծվիի։ Ոչ մարտական կորուստներ։ Ապրիլի 2-ից 13-ն ընկած ժամանակահատվածում սահմանային լարվածության ուժգնացման պայմաններում կորուստները կազմել են զինծառայողներ 9, աշխարհազորայիններ 2, հակառակորդի հանցավոր գործողությունների արդյունքում զոհված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խաղաղ բնակիչներ 4, ընդամենը 15 զոհված, ընդհանուրը 92 զոհված։ Մինչ փոխանակման իրականացումը բոլոր զոհվածների մարմինները հետազոտվել են Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչների ներկայությամբ։ Ադրբեջանցի զինծառայողների դիակների վրա չի հայտնաբերվել ու չի արձանագրվել անհարգալից կամ դաժան վերաբերմունքի որևէ հետք։ Զովասների մարմինների փոխանակման աշխատանքների իրականացումից 5 օր անց հնչեցվող անհիմն մեղադրանքներով Ադրբեջանը ցինիկորեն փորձում է մոլորեցնել միջազգային հանրությանը և խուսափել պատասխանատվությունից Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խաղաղ բնակչության ու զինծառայողների հանդեպ ադրբեջանական բանակի կողմից իրագործված ռազմական հանցագործությունների, այդ թվում և զովասների մարմինների նկատմամբ անարգանքի ու դիակապտության բազմաթիվ դեպքերի համար, որոնց մասին Ղարաբաղյան կողմը ծանոթացել էր ավելի վաղ։ Ինչպես արդեն նշեցինք, դեռ շարունակում է անհայտ մնալ մեծ մանթաշում բնակվող 1991 թվականին ծնված ավագ լեյտենանտ Արգիշտի Գաբոյանի ճակատագիրը։ Զինծառայողի մասին ստույգ որևէ տեղեկատվություն չկա, հարազատներն էլ ամեն րոպե սպասման մեջ են, հավատով ու հույսով սպասում են Արգիշտի վերադարձին։ Արգիշտի Գաբոյանն այս պահին արդեն միակ անհետ կորած զինվորն է, ում ճակատագիրը շարունակում է անհայտ մնալ։ Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում մարտական գործողությունների ժամանակ անհետացած որդուն տանը սպասում են կարոտով ու հույսով, մայրն ասում է Արգիշտին կգա։ Ժամուտին խոսացել են պոստերից, պետք է ամսի 5-ին իջներ ինքը, այս առավոտ շուտ սովորական ժամից շուտ զանգեցի, որ թե նա իջել էր թե չէ։ Առավոտն եմ խոսած է բանից անտեղյակ եղնելով, երկուսի առավոտը 7-ին, 8-ին ավելի ճիշտ։ Ասել եմ իջել եք պոստերից, ասեց հա, ասեց դե լավ, որ իջել ես, հանգստացի, օրվա ընթացքում Հայկիս հետ կզանգենք, կխոսանք, չուզեցի խանգարեի, էդ եմ խոսած է ու վերջ։ Ամսի 2-ին անձամբ ես։ Թագավորի անունով հայրն է տղային կնքել։ Արգիշտի հայրը Արծվիկ Գաբոյանը երկրապահ է։ Ղարաբաղյան շարժման հենց առաջին օրերից ամուսինն առաջնագծում է եղել կրպել թշնամու դեմ։ Պատահական չէ, որ որդին հոր ճամփով է գնացել։ Դեռ փոքր հասակից Արգիշտին տանում էր հետ Արցախ, տիկին Հասմիկն է պատմում։ Արգիշտին սովորել է Վազգեն Սարգսյանի ռազմական ինստիտուտում, ապա 4 տարի ծառայության անցել Թալիշի զորամասում։ Հենց այդ վայրից էլ տղան անհետացել է։ Հույսով, հավատով, նույնիսկ համոզված, որ իմ երեխես ողջա, և ինչ ասեմ էլ։ Արգիշտիի մասին տեղեկությունները Գաբոյանները միայն հորից են փորձում ճշտել։ Արծվիկ Գաբոյանն այս պահին Արցախում է, ընտանիքին տեղեկացրել է, որ աշխատանքներ են տարվում որդուն գտնելու ուղղությամբ։
Այս շաբաթ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունում ներկայացվեց նաև ապրիլի 2-ին խոցված ադրբեջանական ուղղաթիռի անձնակազմի մարտական փաստաթղթերը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ավիացիայի վարչության պետ Ավետիք Մուրադյանը և Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մամլոքարտուղար Արթուր Հովանիսյանը մանրամասներ ներկայացրին ուղղաթիռի խոցման, ինչպես նաև հակառակորդի ռազմական պլանների ու դրանց ձախողման մասին։ Գրառումներ են արված, ես խնդրեմ, որ ցույց տան առանձնացված գրառում Օթաչուի կողմից, որը արվել է մարտի 31-ին 2016 թվականին, որտեղ Օթաչուն նշել է, թռիչքը իրականացնելու է կողային համար 305 ուղաթիռով, այս մասով մենք ցույց ենք տալիս ձեր կողմից մի շեշտադրվող սև արկղը, որը ինքն իրենից դեղին գույնի է, գրված է Օթաչուն պետք է իրականացնի թռիչք Բաքուի տարածքում գտնվող Կալա օդանավակայանից վերաթռիչք դեպի Քյուրդամի ռազմական օդանավակայան։ Սկսել են պատրաստվել հաջորդ օրվա թռիչքին։ Հաջորդ օրվա թռիչքը նախատեսված է եղել ռազմական օդանավակայանից, Քյուրդամիր օդանավակայանից իրականացնել վերաթռիչք Ժդանովսկ քաղաքի մոտ, որը ըստ օթաչուական կանչի կոչվել է Բեյլագան։ Օթաչուն իրեն մոտ խնդիրը նշել է, որ ապրիլի 1-ին 2016 թվականին պետք է իրականացնի վերաթռիչք Քյուրդամիրից դեպի Ժդանովսկ Բեյլագան ուղաթիռների հարթակ։ Եվ տվյալ քարտեզի վրա Օթաչուն նախորոք թռիչքից առնվազն 1-2 օր առաջ ստացել է խնդիրներ մարտական թռիչք իրականացնելու համար։ Մարտական քարտեզի վրա Օթաչուներն ցույց են տրվել իրենց կողմից հավանական հակառակորդի առաջնագիծը կարմիրով սլակով ցույց է տրված, աչից առաջի սլակը վերևից։ Ցույց են տրված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում 9 նշանակետեր։ Խորություն առաջնագծից սկսած 3 կիլոմետրից մինչև 10 կիլոմետր ամենահեռահար նշանակետը Ֆիզուլի քաղաքի հարավ արևելյան մասում։ Օթաչուների մոտ ընդունված է թռիչք իրականացնելուց մարտական կիրառման ընթացքում համագործակցել առաջնագծում ավիանշանառուների հետ։ Քարտեզը պատրաստված է նախորեին ամսու կամ 31-ին կամ ապրիլի 1-ին, որտեղ նշված է Լյալյալյագա բարձունքը, կենտրոնը նշված է, որը տվյալ պարագայով եղել է մեր տարածքում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքում։ Բանակային ավիացիայի օթաչուներին խնդրավորել է պատրաստվել և պատրաստ լինել ամսու 1-ից 2-ի գիշերը լույս առավոտ բանակային ավիացիայի կիրառմամբ իրականացնել հարձակողական գործողություններ Լեռնային Ղարաբաղի տվյալ պարագայով հարավ արևելյան մասով կողմից։ Ինչ է սա, այս ամենը ինչի ապացույցում, որ հակառակորդը կանխավ պլանավորել է լայնամասշտաբ գործողություն իրականացնել, այլապես օդուժի ներգրավվածություն չէր լինի այս գործողություններին։ 1. Երկրորդը, մեր կողմից արդեն նախանշված ցամաքային զորախմբերը, այսպես ասած բրիգադային խմբերը, որ անգամ իրենք են խոստովանում իրենց մամուլում, բնականաբար ըստ մարտավարության դասական կանոնների ունեն առաջիկա խնդիր, օրվա խնդիր մինչև 10 կիլոմետր, ինչը մենք տեսնում ենք նաև ավիացիոն փաստաթղթերի վրա ամրագրված։ Հետևաբար ամեն ինչ հստակ դասական կանոններով պլանավորված է եղել։ Այս փաստերը, այսինքն նաև ուղղաթիռի տեղաշարժը, ինչպես տեսակ փաստաթղթով, թե ամսի քանիսին է արդեն բերվել մարտական գործողությունների շրջան, մոտավորապես 2 օր շուտ, այս ամեն ինչ հստակ ապացույցներ են, որ մեզ պետք է, որ ամբողջ աշխարհը իմանա։
Ադրբեջանի կողմից անցնող շաբաթ հայկական կողմին հանձնվեցին 18 զոհերի մարմիններ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ռազմագերիների, պատանդների եւ անհայտ կորածների հարցերով զբաղվող պետական հանձնաժողովը հայտարարեց, որ զոհվածների բոլոր մարմինները ենթարկվել են խոշտանգման ու անարգանքի։ Այս առարկը, հանդիսանալով հակահումանիզմի աղաղակող դրսևորում, հակասում է պատերազմի օրենքներին եւ սովորույթներին եւ կոպտորեն ոտնահարում միջազգային մարդասիրական իրավունքը, ասվում է հայտարարության մեջ։ Ավելենք, որ դատաբժշկական հետազոտություն է ընթանում պարզելու համար, թե հայկական կողմին հանձնված 18 զոհերի մարմինները կենդանության օրոք են ենթարկվել խոշտանգումների, թե նրանց մարմիններն այլանդակվել են սպանությունից հետո։ Եզդիները կմիավորվեն հանուն արդարության։ Հյուսիսային մարզերի եզդիների միավորում ՀԿ-ի նախագահ Հուսիկ Ֆերոյանն ու Շիրակի մարզի տարբեր համայնքներում ապրող եզդիները ևս դատապարտում են զինվոր Քյարամ Սլոյանի խոշտանգման փաստն ու պնդում, որ Ադրբեջանի կողմից սանձազերծված այս վայրակ գործողությունը պետք է համապատասխան արձագանքի արժանանա և դատապարտվի։ Գելի խուսկու վրա ամիրո գոտի եկվն, թվակվն, ամ գոտի բոնա Kerem Saloyan, Tomeria dünyaya bende hasanını. Ko lazım e gotiyem bimbisin, ve ki milletime bıçuk, hücureyi seriliye hata jekirne. Şerre kuştun kuştun eli eva, ve ki rağur rağur etişte sanake. Մայր լեզվով եզդերենով հյուսիսային մարզերի եզդիների միավորում հասարակական կազմակերպության նախագահը դիմում է միջազգային բոլոր կազմակերպություններին, գերտերություններին եւ հանդես գալիս կատարվածը դատապարտելու կոչով։ Ապրիլի 2-ին Քյարամին Բարբարոսապար գլխատել հրասական խումբը զինվորի գլուխը որպես հաղթանակի ապացույց տարել էր։ Հրապարակումներ կան անգամ այն մասին, որ լուսանկարներից բացի վերջիններից կողմից արված տեսաձայնագրություն կա։ Քյարամ Սլոյանը ազգությամբ եզդի էր ժամկետային զինծառայող Արտաշավան գյուղից։ Լրատվական կայքերից մեկին տրված հարցազրույցում Սինջար եզդիների ազգային միավորում հասարակական կազմակերպության նախագահ Բորիս Մուրազին նշել է, որ ադրբեջանցիները Քյարամ Սլոյանի գլուխը կտրել են իմանալով, որ նա ազգությամբ եզդի է։ Սոցիալական ցանցերում ադրբեջանցիները լուսանկարներ են տարածել անհավատ եզդու գլուխ մակագրությամբ։ Նոր լուսանկարներ գտանք, որ ադրբեջանցիները համացանցում են տեղադրել ու գրել անհավատ եզդու գլուխ, տեսահոլով ակել կապ այս լավ չի հասկացվում, թե ինչ են խոսում այդտեղ։ Ադրբեջանական կողմը իմացել է, որ հայ տղա չի, այլ եզդի է, ասել է նա։ Հյուսիսային մարզերի Եզդիների միավորում հասարակական կազմակերպության նախագահ Հուսիկ Ֆերոյանն ասում է, եզդի թե հայ կարևոր չէ, ծայրահեղ վտանգավոր է մարդու մասնավորապես սահմանին կանգնած զինվորի խոշտանգման փաստը։ Ո՞վ է տեսել, մարդուն սպանեն, հետո գլխադեն։ Դա ես որարգում եմ որպես անմարդկային գազանություն։ Միայն գազանը կարող է հոշոդել սպանվածին և գլխադել։ Ինչ տարբերություն, եզդի եղեք կամ հայ եղեք, մենք եզդի ազգս, մենք բոլորս էլ պատրաստ ենք, հարգեզ եղած դեպքում բոլորս էլ պատրաստ ենք մեկնենք ճակատ։ Քյարամը փրկվելու հնարավորություն ունեցել է, սակայն մարտի դաշտում մենակ չի թողել իր հրամանատարին եւ զինագիցներին։ Եզդի զինվորին սպանել, հետո են գլխատել։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախագահի մամուլի քարտուղար Դավիթ Բաբայանը եւս նշում է, թե ադրբեջանցիները, որոնց թվում նաեւ թուրքական ահաբեկիչներ են եղել, գլուխը տարել են գյուղից գյուղ եւ բղավել, որ սա եզդի ժողովրդի ցեղասպանության շարունակությունն է եւ որ նույնը կկրկնվի նաեւ քուրդ ժողովրդի հետ, եթե նրանք համարձակվեն հարձակվել թուրք ժողովրդի վրա։ Դա անմարդկային վերաբերմունք է, ոտնահարվում է մարդու իրավունքները։ Պատերազմը հասկանալի է, պատերազմը պատերազմ, բայց այդպիսի գազանություն դա միայն կարող է թուրքն ու իսլամական պետություն հետ կոչվածները կարող են այդպես անել։ Դա առաջին դեպքը չէ, Սինջարի 2014 թվականի օգոստոսին Սինջարի, երբ որ հարձակման Շանգալի ու Սինջարի վրա նույն պատկերն էր, գլխադում էին, բռնաբարում, նույնիսկ վաճարկի էին տանում, ստրգացած տանում վաճառում էին մեր կանանց աղջիկներին, երեխաներին, դա բնորոշ է թուրք ազգին։ Քյարամի հայրը վճռական որոշում է կայացրել հանուն իր որդու եւ ընկած մյուս բոլոր տղաների կմեկնի սահման Քյարամի եղբայրների հետ պայքարելու հանուն արդարության, հանուն այն ազատ հայրենիքի, որտեղ ապրում է։ Ես չեմ կորել, ես կուղարկեմ։ Ես այդ շնորհքն ունեմ, այդ սիրտն ունեմ, ախպերս։
Եսի մենեխիկին սաղին էլ կուղարկեմ ծառայության, պտի ծառայեն, ես էլ իրանցը ծառեմ։ Ազատանի բնակիչ Եզդի Միշա Բրոյանն ասում է, Թալիշում խոշտանգված խաղաղ բնակիչներն էլ եզդիներ չէին, սեփական տան բազմոցին սպանված ու անդամահատված տարեցները հայեր էին։ Խնդիրը պետք է դիտարկել ոչ թե որպես ազգային փոքրամասնության իրավունքի ոտնահարման, այլ որպես մարդկության դեմ ուղղված ծայրահեղ վտանգավոր շեշտադրումներ պարունակող վայրագության։ Խնդիրը ազգային հարցը չէ, ասենք մենք դա մեր կամքն է, մենք պետք է պայքարենք այս կտոր հողի համար։ Մենք էլ ենք այստեղ ապրում, թուրքը մտավ, չի հարցնե, ես Եզդի եմ կամ հայ եմ կամ ինչ ազգ եմ, դա երևի իմանան, մեզի էլ ավելի դաժանորեն վարվեն։ Մենք էլ ենք կոչանում միջազգային հանրությանը, որ այս տերորիզմը անպայման հաշվի առնեն։ Մուսուլմանական աշխարհը միշտ էլ գլխադե ու կդրել է, մենք էլ ենք ուզում, որ թող բոլոր միջազգային հանրությունը գիտենա, որ մենք բողոքում ենք։ Այո, պատերազմներ եղել են, կռիվներ եղել են, սպանություններ եղել են, բայց դե գլխադումը անմիջապես սպանելուց հետո դա ամենադաժան բաներն են։ Ադրբեջանի իշխանությունները ռազմական հանցագործության համար հնարավոր է կանգնեն ՀԱԿ-ի միջազգային քրեական դատարանի առջև։ Միջազգային հանրության ուղված կոչով հանդես է եկել նաև Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպան Յուրի Հայրապետյանը, պահանջելով դատապարտել Ադրբեջանի բարբարոսական գործողությունները։ Ինչքան կտևի այս իրավիճակը, կանխատեսել փոքրինչ դժվար է, բայց այն, որ պաշտպանության բանակն ու հայկական զինված ուժերն այսուհետ ևս պատրաստ են կանխելու հակառակորդի նման ոտնձգությունը, դա փաստ է։ Այս մասին նշել է Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարար գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը։ Կարծում եմ, հակառակորդն այս գործողություններից հետևություն կկատարի, և եթե մեկ անգամ ևս փորձի նման ձևով լուծել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, պատասխանը կլինի առավել կոշտ և ավելի խիստ, շեշտել է Հակոբյանը։ Չնայած կրակի դադարեցման մասին պայմանավորվածությանը, շարունակվում է կամավորների հոսքն առաջնագից։ Մասնագիտության բուժքույր 23-ամյա Տատյանա Բալանդինան երկրապա կամավորականների հետ կմեկնի Արցախ։ Ազգությամբ ռուս և ուկրաինացի ծնողների հայ աղջիկը պատրաստ է ծառայելու սահմանին կանգնած զինվորներին և ազատամարտիկներին։ Բալանդինայի եղբայրը ևս զինվորական է և այս պահին գտնվում է սահմանում։ Կամավոր գրանցվեմ Ղարաբաղ գնալու համար։ Զենքի տիրապետում եք։ Չէ, զենքի չեմ տիրապետում, ուզում եմ որպես քույր գնալ։ Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում ապրիլյան ռազմական գործողություններից հետո 23-ամյա Տատյանա Բալանդինան հստակ է որոշել առանց երկնչելու մեկնել Արցախ մասնակցելու հայրենիքի համար մղվող պայքարին։ Հիմա ներգապային իմ արջև նպատակ եմ տրել, որպեսզի գնամ Ղարաբաղ և օգնեմ հայոց բանակին։ Իմ ցանկությունն եմ հայտնել, որպեսզի կարողանամ գնամ դիրքերել, նաև ընդեղել։ Շրջեմ, տեսնեմ ինչպես է վիճակը, չգիտեմ, ինձ համար շատ հետաքրքիր է, որ ես ընդեղ գտնեմ, իմ պարտքը կհամարեմ, որ ես անպայման իրանց կողք կեղնեմ։ Մասնակիտության բուժքույր Տատյանան պատրաստ է առանց խտրականության հավատարիմ մնալով իր հիպոկրատյան երթմանը, կարիքի դեպքում բուժօգնություն ցուցաբերել վիրավորներին։ Ու ես նույնիսկ իմ թշնամուն եթե պետք լինի, կարող եմ օգնել, քանի որ ես իմ մասնագիտությամբ քույր եմ, ու ես եթե գիտեմ, որ ինչ որ մարդու կարող եմ օգնել, ես բոլորին անխոս կօգնեմ։ Երբ մարտցերդան չէ գալիս, նշանակություն չունի ինչ ազգ է։ Եզդիներն են կրվում մեր համար, քրդերն են կրվում մեր համար, մենք են կրվում նրանց համար, ամբես որ եթե Հայաստանում է, ուրեմն հայ է։ Իր վճռական որոշման մասին ազգային բանակում ծառայող եղբորը դեռ տեղյակ չի պահել, բայց վստահ է, որ նա էլ հաստատ դեմ չի լինի։ Եղբորս չեմ ասել այդ որոշման մասին, բայց եթե ասեի, ուզում եմ, որ հաստատ դեմ չեր լինի, քանի որ ինքն էլ է հիմա հայոց բանակում ու հենց զինվորների կողքին այնտեղ կարվում է ու ինքն էլ հենց սնայպերիստ ռազմիչինգ է։ Սահման մեկնողների ցուցակում Տատյանային գրանցեցին առանց երկմտելու։ Ազատամարտիկ Գրիշա Համբարյանը վստահեցնում է, որ ապրիլի 1-ից սկսած շատ կանայք են դիմել ռազմիտաշտ մեկնելու խնդրանքով, սակայն բոլորը չէ, որ թույլտվություն են ստացել։ Ամսի 1-ից մինչև այս վաղ աղջիկներ շատ են եկել, բայց քանի որ մասնագիտությունների բաները չեն տիրապետել, դրա համար մենք իրենց չենք ընդունել։ Սահմանն այսօր բուժքույրերի կարիք ունի, այդ պատճառով էլ Տատյանան Արցախ կմեկնի երկրապաների հերթական խմբի հետ։ Հալո, երկրապահից է, այսօր մինչև ժամին կարող եք կախորդակցան։
ու ամենուր, ոչ թե մի օր, ամենուր գալիս են, խնդրում են։ Մարտիկան ունի շոկում աղաջում են, թե մեզ է գրեք, մենք էլ ստանք։ 13 բեռնատար մեքենա 40 տոննա բեռով Գյումրու հայորդյաց տունն ամփոփել է օգնություն սահմանին նախաձեռնության 10-օրյա գործունեության արդյունքը։ Ապրիլի 3-ից 13-ն ընկած ժամանակահատվածում կենտրոնի աշխատակիցներն ականատես են եղել բազմաթիվ տպավորիչ դեպքերի սահմանից ստացել բուրըն արձագանք։ Թեև նախաձեռնությունն արդեն ավարտվել է մինչ օրս, սակայն շիրակցիները շարունակում են ծանրոցներ բերել հայորդյաց տուն։ Մսի պահածո 1528 հատ, խտացրած կաթ 3434, ծկի պահածո 1518, ծխախոտ 10221 տուփ։ Հայորդաց տանտնորեն այսպես 1+1 թվարկում է ապրիլի 3-ից 13-ն իրականացված օգնություն սահմանին նախաձեռնության արդյունքում հավաքված մթերքների ու իրերի ցանկը։ 10-օրյա ժամկետում գրանցված արդյունքն ի սկզբանե կանխատեսելի չէր, ուստի նաև զարմացնող էր, անկեղծանում են նախաձեռնության հեղինակները։ Եվ կարծում ենք, որ 1 մեքենա հազիվ թե ստացվի ուղարկել, իհարկե հստակ գիտակցելով, որ զինվորը այսօր ոչինչի կարիք չունի։ Սա ես համարում եմ մեծագույն ձեռքբերում հենց մեր կողմից, երբ որ մենք արդեն թելադրելու, հրահանգելու, պատվիրելու ոչ մի անհրաժեշտություն չունենք։ Թիկունքը միշտ էլ սատարել է ճակատում գտնվողին, գտնում է Հայորդաց տանտնորեն Աստղիկ Եդիգարյանը և կարևորում այն, որ կարճ ժամկետում մեկ անգամ ևս ի ցույց տրվեց հայի միասնական լինելու անկոտրում կամքը։ Արդյունքում ընդհանուր առմամբ սահման ուղարկվեց մոտ 40 տոննա բեռ։ 2 մեքենա գնացել է Ջաբրայիլ, 1 մեքենա գնացել է Հադրութ, իսկ մնացածը Մարտակերտ։ Այսինքն մենք չենք տարել պահեստ, եթե դուք հրապարակումներ տեսնեք Ստեփանակերտի շտաբի կողմից և տեսնեք, որ այնտեղ Գյումրու Հայորդաց տան դիմաց ընդհանուր գրված է 9 արկղ, դուք գիտեցեք, որ դա առաջին մեքենայի բեռի մի մասն է հանձնվել իրենց, նաև այն պատճառով, որ առաջին օր այնտեղ մեզ չեն կարողացել տալ ստացական, որ մենք թողել ենք այդքան բեռ։ Տեղեկատվական թյուրիմացությունը շտկելու նպատակով Հայորդաց տունը հետակայում որոշել է բեռներն ուղարկել անմիջապես առաջնագից։ Իհարկե առաջնագից ասելով ի նկատի չունեմ առաջինգից, բայց հասցվել են զորամասեր բեռները, որի մենք բոլոր փաստաթղթերը ունենք մեքենաների, ուր է տարվել, ինչպես է տարվել, ունենք նաև լուսանկարներ, փաստեր, ունենք նաև արձագանքներ։ Զինվորներից ստացված արձագանքները բազմաթիվ են, բայց կան նաև առավել տպավորիչները, երբ դպրոցական աղջիկների կողմից ուղարկված նամակներին գյումրեցի զինվորները զանգել կամ պատասխան նամակներ են ուղարկել։ Մեզ Մատաղիսից են զանգել, Ջաբրայելից են զանգել, Հադրութից են զանգել, իհարկե ասեմ, որ շատ շնորհակալ ենք Շիրակի մարզի բնակչությանը, որովհետև սա մեկ հոգու աշխատանք չէ, սա թիմի աշխատանք է, և մեր բնակչության ջանքերով է ստացվել այս աշխատանքը։ Նշանակում է, որ մեր այս տարիների ուսուցումները, քարոզները, զրույցները, պատգամները արդեն այնպիսի խորը հետք են թողել կամ այնպիսի խորը ազդեցություն են թողել, որ արդեն մեր միջամտությունն էլ անհրաժեշտ չէ, որպեսզի ժողովուրդը արթնանա եւ ինչ-որ մի բան անի։ Նախաձեռնության դադարեցման մասին թեև արդեն հայտարարվել է, բայց դեպի Հայորդաց տուն մարդկանց հոսքը դեռ չի դադարում։ Ապրիլի 13-ից հետո բերված մթերքներն ու այլ պարագաներն այս անգամ որոշվել է այլ նպատակի ծառայեցնել։ Մենք որոշել ենք այդ բեռը բաժանել զինվորականներ ունեցող վատ պայմաններում ապրող ընտանիքներին, որոնց երեխաները ծառայում են, որոնց ամուսինները ծառայում են և կամ զավակներն են պարզապես այնտեղ, արդեն 3 ընտանիքի մենք շատ մեծ քանակությամբ օգնություն ենք տարել։ Օգնենք սահմանին կանգնած զինվորին կոչին արձագանքը բարձրացրեց հայի գիտակցական մակարդակը, ինչն էլ ըստ Շիրակի թեմի առաջնորդի մեզ բերեց նաև հոգևոր հաղթանակ։ Որովհետև կարծեմ, թե և քանակով և ռազմատեխնիկայի որակով մերոնք զիջում էին, բայց չզիջեցին հոգով։ Եվրոպական խորհրդարանը նախորդին իր լիագումարն իստում միթիվս այլ հարցերի անդրադարձել է նաև Ղարաբաղի ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում ստեղծված իրադրությանը։ Եվրոպական խորհրդարանի նիստում պատգամավորների գերակշիռ մասը հանդես է եկել հայամետ դիրքորոշումներով առաջարկելով խստացնել Ադրբեջանի հանդեպ ճնշումները։
Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության քաղաքացիական հասարակությունը ապրիլի 11-ին համատեղ կոչով դիմել էր Եվրոպական խորհրդարանին, որում մասնավորապես անդրադարձել էր ապրիլի սկզբին Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի դեմ սանձազերծված լայնածավալ պատերազմական գործողությունների և 4 հիմնական պահանջ ներկայացրել այդ առնչությամբ։ Եվրոպական խորհրդարանին ուղղված համատեղ կոչը ստորագրել էին Արցախի և Հայաստանի ավելի քան 520 հասարակական կազմակերպությունների ղեկավարներ, ԶԼՄ-ների գլխավոր խմբագիրներ, ովքեր պատերազմական գործողությունների ողջ ընթացքում աշխատել էին շփման գծում, ինչպես նաև ազգային փոքրամասնությունների շահերը ներկայացնող կազմակերպությունների ղեկավարներ։ Այդ ֆոնին Եվրոպական խորհրդանը նախորդին Իջլիա գումար նիստում անդրադարձել էր Լեռնային Ղարաբաղում ապրիլի սկզբին տեղ ունեցած իրադարձություններին։ Եվրոպական խորհրդանի նիստում падգամավորների մեծ մասը հանդես է եկել հայամետ դիրքորոշումներով։ Եվրոխորհրդարանի անդամ Ֆրանկ Էնգելը դիմելով Եվրամիության Գերագույն Հանձնակատար Ֆեդերիկա Մոգերինին ասել է, որ Լեռնային Ղարաբաղի ստատուս քվոն կավելացնի բռնության ծավալը և որ լղը ճանաչ ոմը կլինի հակամարտության միակ լուծումն այս դեպքում։ Հատկապես մեկ պատճառով, որովհետև Ադրբեջանն այսօր մնում է ագրեսոր, ինչպես ագրեսոր էր 24 տարի առաջ։ Նա շարունակել է խախտել հրադադարը, ավելի փոքր մասշտաբով և շատ երկար ժամանակով է դա անում, որովհետև համոզված է, որ բոլոր հայերը այդ տարածքի շրջանում պետք է անհետանան։ Նա նաև հավելել է, թե այդ պատճառով էլ Մինսկի խմբի համանախագաների որևէ առաջարկ չի ընդունում և չի ուզում որևէ փոխզիջման գնալ։ Ինչպես հայերը չեն ուզում այլևս փողզիջում անել մի երկրի, որը հերոսացնում է Ռամիլ Սաֆարովին, Դաժան Մարտասպանին, ով վերադարձվում է այդ երկրին և որը չպետք է տեղ ունենար։ Միակ բանը, որ այս դեպքում պետք է տեղ ունենա, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճանաչումը կլինի։ Եվրախորհրդանի պատգամավոր Էլենի Թիոչերսը իր ելույթում հայտարարել է, որ իրենք պետք է Բաքվի դեմ պատժամիջոցներ կիրառեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ հարձակվելու համար։ Մենք պետք է աջակցենք Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, որը պարզապես պայքարում է իր ազատության համար։ Նրանք ուղղակի չեն կարող ստատուս քվոյի անարդար իրավիճակում մնալ։ Մենք պետք է գնանք Լեռնային Ղարաբաղի ճանաչման և Բաքվի դեմ սանկցիաների կիրառման ճանապարհով։ Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության քաղաքականության հարցերով Գերագույն Հանձնակատար Ֆեդերիկա Մոգերինին իր ելույթում կարևորել է այն, որ ԵԽԽՎ լիագումարնիստին խորհրդարանը անդրադառնում է Լեռնային Ղարաբաղի խնդրին և նշել է, թե ապրիլյան այս գործողությունները հիշեցնում են, թե որքան վտանգավոր կարող են լինել ձգձգված հակամարտությունները։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հակամարտության ապրիլյան թեժացմանը նա հայտարարել է, թե այդ աննախադեպ էսկալացիայից առաջ իրենք զգուշացրել էին, որ ստատուս քվոն հնարավոր չէ պահել։ Մեծածավալ բախումներից ձերծ մնալու համար փոքր քայլեր ընդամենը պակասում, ուստի մենք ավելացնում ենք մեր ջանքերը հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ։ Չափազանց մեծ տարապանք են մարտիկ գրել, հակամարտությունը շարունակվում է վտանգ սպառնալ մեր հարևանությանը և խոչընդոտում է երկու երկրների և ողջ տարածաշրջանի զարգացմանը։ Հարավային Կովկասը կարևոր տարածաշրջան է Եվրոպայի համար, այն խաչմերուկ է և մեծ ներուժ ունի, որը սակայն կասեցվում է անկայունության և պատերազմների պատճառով։ Մոգերինին նշել է, որ իր վերջին երկու այցերը Հայաստանի և Ադրբեջանի մայրաքաղաքներ հստակորեն ուրվագծել են իր համար, որ լայնածավալ հակամարտությունը ոչ մեկի շահերի չի բխում և ոչ մի լավ տեղ չի կարող հասցնել։ Նա ասել է, որ այս էսկալացիայի պատճառով մեծաթիվ մարդիկ են զոհվել, այդ թվում նաև քաղաքացիական բնակչությունից։ Եվ Բաքվի և Երևանի հայտարարությունից պարզ է դառնում, որ լուրջ վտանգներ կան, եթե իրավիճակը արագորեն չհանդարտեցվի։ Ապրիլի 2-ին կոչ է մարել դադարեցնել կրակը և պահպանել հրադադարը, զսպվածություն ցուցաբերել և զերծ մնալ գործողություններից, որոնք կարող են էսկալացիայի հանգեցնել։ Վերահաստատել եմ օժանդակությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի 3 համանախագահներին, որպես հակամարտության կարգավորման համաձայնեցված ձևաչափին։ Վերջինս նաև նշել է, թե բացի այն, որ կառուցողական զրույցներ է ունեցել Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի արտգործնախարարների հետ, նաև իրենց հատուկ ներկայացուցիչը հենց այս շաբաթ կայցելի տարածաշրջան։ Եվրախորհրդարանի պատգամավոր Յարոմիր Շտետինան ԵԽԽՎ նիստին հայտարարել է, թե ինքը տարիներ շարունակ բացառապես սատարում է Լեռնային Ղարաբաղին և բացատրել է, թե ինչու։ Բոլշևիկյան միությունը արհեստականորեն Ղարաբաղը միացրեց Ադրբեջանին, բաժանիր, որ տիրեց սկզբունքով։ Չսատարել Հայաստանին և Ղարաբաղին կնշանակեր կողմ արտահայտվել դաժան ազգայնական սովետական քաղաքականությանը։ Իսկ ահա Լիտվայի ներկայացուցիչ Պետրաս Աուշտրևիչյուսը խոսել է հակամարտությունում Ռուսաստանի դերի մասին, նշելով, որ զենքի վաճառքից ստացվող արյունոտ փողերը լցվում են Ռուսաստանի բյուջե։ Նա Եվրախորհրդարանին կոչ է արել կանգնեցնել տարածաշրջանում Ռուսաստանի կործանարար գերակայությունն ու վերադառնալ որպես գլխավոր բանակցող։ Այլ թեմաներից, մինչ ընթացիկ տարվա ավարտ Ախուրյանում վերջնական լուծում կգտնի անօթևանության խնդիրը։ Հարցի կարգավորման համար պետ բյուջեից գումար է հատկացվել, որով նախատեսվում է ավարտին հասցնել 3 բազմաբնակարան շենքի շինարարական աշխատանքը։ Այդ կերպ 104 ընտանիք կունենա բնակարան, ևս 35 կտրվի ԲԳՎ։
Չնայած դարպասներն այսօր բաց են, սակայն ներսում մարդ չկար։ Առաջին հայացքից ավերակ հիշեցնող այս տարածքը շինհրապարակ է Ախուրյանում։ Հենց այստեղ տարիներ շարունակ Գլենդել Հիլ շինարարական կազմակերպությունը փորձում էր կառուցել ու անգամ շահագործման հանձնել 3 բազմաբնակարան շենք։ Տարիներն անցան անարդյունք, կազմակերպությունը չկարողացավ սկսած գործը ավարտին հասցնել։ Կառավարությունն է այսօր փորձում խնդիրը լուծել։ Մեկ անգամ ևս փորձ է արվում վերսկսել այս շենքերի շինարարական աշխատանքը և աղետից 28 տարի անց Անոթևան Ախուրյանցուն հնարավորություն տալ տնակից տեղափոխվելու նոր քարաշեն բնակարան։ Տնակներից ազատվելու երազանքն այս անգամ առավել քան իրատեսական է։ Ախուրյանում բնակապահովման ծրագիրն ի սկզբանե եղավ խնդրահարույց աղետին հաջորդած տարիներին։ Կառուցվեցին այս քոթեջները, որոնք պետք է տրվեն Անոթևաններին։ Աշխատանքը, սակայն, մնաց կիսած, շինությունները չհատկացվեցին ոչ մի ընտանիքի։ Դրանք միջ օրը շարունակում են մնալ դատարկ և քայքայվել։ Այնուհետ 2011-ին որոշվեց իրականացնել բնակապահովման ծրագիր բնակարանաշինության տարբերակով։ Դա էլ մնաց կիսած 3 շենք կառուցվեց ու արդեն 3 տարի մնաց հանավարտ։ Աշխատանքների իրականացումը ստանձնած Գլենդել Հիլսը անցյալ տարի վերջնականապես դադարեցրեց սկսած գործն ու հեռացավ Ախուրյանից։ Անոթևանները մնացին անորոշության մեջ։ Սարկում է, սարկում հենա չի պարզ, չի դեմ։ Ին անգամ հաղորդին, որ գեղնը չի դեմ։ Շարկից հետո ես խուժան դոմիկի մեջ, սուր մեջ չի գանդացախորը։ Կառավարությունը նոր գումարային հատկացում է կատարել, որը հնարավորություն է տալու մինչև տարեվերջ հասնել շենքերի շահագործման փուլին։ Ախուրյանի թվով 3 կիսավարտ շենքերի ավարտման համար հատկացված 798 միլիոն դրամ գումարից առաջարկվում է առանձնացնել 10 միլիոն դրամի չափով գումար, որը պետք է ուղղվի նախահաշիվների կազմման, արտաքին ինժեներական ցանցերի նախագծերի կազմման խնդիրները լուծելու, եթե ոչ, պրոցեսը հնարավոր չի սկսել։ Խնդրում եմ հաստատել։ Սա ընդհանուր մեր աշխատանքը կատարելու վրա ազդեցություն ունենալու է, բացասական։ Ժամանակի առումով նկատի ունեմ։ Պարոն վարչապետ, սա ընդհանուրի հետ կապ չունի, սա հատուկ դեպք է։ Հասկացա։ Չէ, ընդհանուր չէ, այս շենքերի կառուցման համար կապ ունի, սա սպասենք նախագծերը արդեն նոր սկսեն շինարարություն։ Չէ, այս շինարարությունը նախագիծ չի, ուղղակի դեֆեկտներ ակտով նախահաշիվ է արվում, այսինքն լրացուցիչ ծավալներն է որոշվում և արտաքին կոմունիկացիաները։ Հիմա սա եթե անհրաժեշտներին չենք հիմա այդքան ուշանում։ Ես ամեն անիստի խոսում եմ, երևի թե որ պետք է արագ սկսենք այդ նախագծերը գործել։ Սա Շիրակի մարզպետարանն է պատվիրատուն և ուշացրել է մեր, ես իմ զեկուցող հարցերի մեջ նշել եմ ձեզ կաս։ Պարոն վարչապետ, բնականաբար ուշանալու է, քանի որ հաշվարկվելու է, և չեմ կարծում, որ Շիրակի մարզպետարանն է դրա մեղավորը, ավելի շատ մենք ենք տեղում։ Մենք Շիրակի մարզպետին չենք մեղադրում։ Շիրակի մարզպետը, խոսքը այսօրվա մարզպետի մասին չի, նախկինում աներկայացված էս փաստաթուղթը, պարզապես չենք կարողացել իմի գալը խնդիրը։ Ամեն դեպքում պարոն Լուկյան, հետևեք, որ արագ լինի հնարավորն է, պարոն Սարգսյան, հնարավորն է արագ։ Վարչապետի հանձնարարական ինքը հետևել նաև Շիրակի մարզպետարանում կարվի ամեն ինչ, որ սեղմ ժամկետում նախագծանախահաշվային փաստաթղթերը կազմվեն, որպեսի հնարավոր դառնա շինարարական աշխատանքների մեկնարկը։ 2016 թվականի Հայաստան Հանրապետության Պետական Բյուջեով Շիրակի մարզպետարանին հատկացված 798 միլիոն դրամ գումար Ախուրյան համայնքում կիսակառույց մնացած 3 բնակելի շենքերի ավարտման համար, այնտեղ 104 բնակարան են լինելու և 2016 թվականի ընթացքում մենք պարտավոր ենք այդ շինարարությունն իրականացնել, գումարն իրացնել, բնակարաններն էլ հանձնել շարում դանիկներին, երկրաշարի ծանոթեվան ընդանիկներին։ Ախուրյանի համայնքապետ Արծրուն Իգիթյանն ասում է, արդեն կարևոր քայլեր ունեն կատարած, վերջապես հնարավոր է եղել դատական վիճարկմամբ Գլենդել Հիլս շինկազմակերպությունից վերադարձնել շենքերի սեպականության իրավունքը, դրանք արդեն հանձնվել են համայնքին։ Համապատասխան առաջնաձայն դատարանի վճիռով իրավունք ձեռք բերեցինք, լուծեցինք պայմանագիրը և հողամասը իր բարելավումներով հանդերձ անցավ Ախուրյան համայնքին որպես սեպականություն։ Սակայն այստեղ նորից խնդիր առաջացավ, կար սահմանափակումներ այդ շենքերի հողամասի վրա որպես Գլենդել Հիլս կազմակերպության սեպականություն, որը Երևանի կենտրոնի համապատասխան դատարանի վճիռով սահմանափակումներ էր տրվել լուծարային գործընթացի հետ կապված։ Մենք նաև միջնորդագիր ենք ներգրավել այդ սահմանափակումները հանելու, և այս պահին մենք արդեն համապատասխան պայմանավորություն ենք ձեռք բերել չապագրող կազմակերպություններից մեկի հետ, որպեսզի չապագրումները
համապատասխան արագ ժամկետներում կարողանանք ավարտենք, դա համայնքը վերցրել է իր վրա այդ բոլոր ծախսերը, որովհետեւ մենք կարողանանք այդ բոլոր երեք շենքերը իր տարածքով դարձնենք ախորան համայնքի սեփականություն եւ դա ամրագրենք օրենքով կադաստրով արդեն համապատասխան անշարժկույտի կադաստրի ստորաբաժանումով համապատասխան ձևակերպումներ տանք։ Գլենդելիս կազմակերպությանը նախահաշիվ անհրաժեշտություն նախաշիվ ունենալու անհրաժեշտություն չի եղել, որովհետև նրանք 1 մետր քառակուսու արժեքով էին վաճառում պետությանը բնակարանը, այնպես որ նախաշիվներ ունենալու խնդիր չեն ունեցել, դրա համար չեն պատվիրել նախաշիվներ։ Նաև արդակին ինժեներական ցանցերի բարեկարգման աշխատանքների իրականացման նրանք նախագծեր եւ նախարշիվներ չունեն, որովհետեւ համապատասխան շահագործող կազմակերպություններն էին դրանք մուշտ թաղամասում իրականացնում եւ իրենց հաշվեքշիրն էին ընդունում այդ ինժեներական ցանցերը։ Հիմա մենք որպես կառուցապատով, որպես պատվիրատու իրականացնելու ենք այդ բոլոր աշխատանքները, իսկ նախագծան նախահաշմային փաստաթղթեր, քանի որ չկա, մենք նոր ենք պատվիրելու։ Շիրակի մարզին բնակապահպանման նպատակով տրամադրված գումարից Ախուրյանում 104 անոթևան ընտանիքի խնդիր կլուծվի։ Բնակարանները կտրամադրվեն վիճակահանության տարբերակով։ Մենք կսկսենք նախագծերի լրամշակման աշխատանքները, կաշխատենք այդ աշխատանքները բավականին սեղմ ժամկետում ավարտենք, որպեսզի հենց ամառվա սկզբին մենք կարողանանք սկսել շինարարական աշխատանքները եւ ծրագրվում է, որ դրանք պետք է ավարտենք դեկտեմբեր ամսին, այնպես որ այս պահին գործընթացը գնում է եւ հույս ունենք, որ համապատասխան որոշման արագ ընդունման դեպքում մենք կհասցնենք աշխատանքներն ավարտել այս տարվա վերջ եւ բնակարանները հանձնել։ Շենքերի շահագործմանը զուգահեռ Ախուրյանում նաև բնակապահովման մեկ այլ ծրագիր էլ կիրականացվի։ Կառավարության կողմից գումար է հատկացվել մնացած ընտանիքների բնակարանային խնդիրը բնակարանի գնման վկայագիր տարբերակով լուծելու համար։ 33 ընտանիքի կտրվի հնարավորություն ստանալ վկայագիր և գնել բնակարան ինչպես Ախուրյանում, այնպես էլ մարզի մյուս համայնքներում։ Կառավարության ֆինանսական աջակցությամբ Գյումրիում շարունակվում է մուշտ թաղամասի բնակարանների սեփականաշնորհման գործընթացը։ Բնակիչների հետ սեփականաշնորհման պայմանագրերը կնքելու համար շաբաթը 1 օր Երևանից Գյումրի է գալիս Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարության ներկայացուցիչը։ Մուշ 2 և Մուշ 2-ի 2 թաղամասերում 2010 և 2012 թվականներին բնակարաններ ստացած ոչ բոլոր ընտանիքների հետ է սեփականաշնորհման պայմանագրեր կնքված։ 2015 թվականի հուլիսից կառավարության որոշմամբ մեկնարկած գործընթացը շարունակվում է մինչ օրս։ Շաբաթը 1 օր Հայաստանի Հանրապետության քաղաքաշինության նախարարության իրավաբանական վարչության պետը պայմանագրերը բերում է Գյումրի։ Աշխատանքը, սակայն, փոքրինչ դանդաղում է բնակիչների մեղքով։ Վեց անգամ խնդրում ես, աղաչում ես, դե բարեհաճի պայմանագիրը եկել է, ժամանել, աղաչում ես, չէ՞ բարեհաճում կարող։ Բնակարանների սեփականաշնորհման համար քաղաքացին գումարչի ծախսում նրանց ընդհանրապես պահանջվում է արձագանքել քաղաքաշինության նախարարության ծանոթման զանգին և նոտարական գրասենյակում ապահովել ընտանիքի բոլոր անդամների ներկայությունը։ Պետության նախարարության հրավերա և կադաստրային գումարները և նոտարական գումարները կառավարության հատուկ որոշմամբ այդ գումարները այս անգամ Գյումրի բերված 31 պայմանագրից 28-ը կնքվեց, նախապես ծանոթված մյուս ընտանիքները չներկայացան Գյումրու նոտարական գրասենյակ։ Ծանոթում են հեռախոսազանգի միջոցով կոնտակտային համալրերով, որոնցով ծանոթում ենք, հավաքագրում ենք այդ եղանակով հաստատքային փաթեթը, ուսումնասիրում նորից և պայմանագրերը կազմում ու հրավիրում ենք գրասենյակ կնքելու։ 1200 պայմանագիր կա կնքված, գումարած 25 պայմանագիր, 1225 պայմանագիր։ Չնայած քաղաքացուց գումար չի պահանջվում բնակարանի սեփականաշնորհման համար, այնուամենայնիվ կան ընտանիքներ, որոնք մի քանի անգամ ծանոթվելուց հետո էլ չեն ներկայանում։ Այս ընտանիքները, սակայն, առաջիկայում հնարավոր է լուրջ խնդրի առաջ կանգնեն, քանզի սեփականաշնորհման այս գործընթացը վերջնաժամկետ ունի։ Դեռ հստակ չէ ընթացակարգը, սակայն չի բացառվում, որ այն ընտանիքները, որոնք մինչև դեկտեմբեր, այսինքն մինչև սահմանված վերջնաժամկետը, չներկայանան նոտարական գրասենյակ և չկնքեն համապատասխան պայմանագրերը, զրկվեն իրենց զբաղեցրած, սակայն չսեփականաշնորհած բնակարաններից։ Խանաթուն ասում է, հարցը քննարկման փուլում է, խնդիրը կլուծվի կամ այդ բնակարանները համայնքի հաշվեքշիր փոխանցելով կամ կգտնվի հարցի կարգավորման այլ տարբերակ։ Այսքանը հաջողություն և ամենայն բարիք։